Մայդենի երկրորդ դասարան դաս 6. Բարև, ինչ սառն են ձեր քերդից զմեր։ Աй զմեր պապի, ղառնան է ասա թող շատ չշտապի, մի քիչ սպասի։ Հանկարծ շուտ չգա ու այստեղ մրսի։ Փափուկ ձյուն, ղեգամ սարյան։ Ձյուն, փափուկ ձյուն, սպիտակ ձյուն, զգուշի դաշտերին, ծաղիկները մտել են քուն, հողն է նրանց անկողին։ Հանդարտ կամած իչիր այնպես ծաղիկները ճարտնանան ծածկիր նրանց քնքուշ ու հեզ զգույշ զգույշ ան撒հման Ձյոն փափուկ Ձյոն սպիտակ Ձյոն հագիст խաղաղ իչիրվար ծաղիկները մտել են քուն ծաղիկները ծրտահար հարցեր հեղինակն ինչ է խնդրում Ձյոնից իսկ դու ինչ կընտրես քո կարծիքով ինչ երազներ են տեսնում ծաղիկները վարժություն 1 Ինչ բարերով կնկարագրես ձմերը Շուտասելուկ Ձուն է ձմեր ձունաբուկ ձանձրացել են ձի ու ձուկ Որ հնչյունն է ամենաշատը կրկնվում Ձ հնչյունը Վարժություն 2 Շարունակիր Հած թխող հած թուխ Պած շարող Պած շար Կոշիկ կարող օշկակար, սուտ ասող, սուտասան, ճիշտ խոսող, ճշտախոս։ Ուղագրական բառը՝ ձյուն։ Ինչպես լսում ենք, այնպես գրում ենք։ Վարժություն 3. Ինչպիսին է ձյունը ըստ բնագրի։ Որիշ ինչպիսին կարող է լինել ձյունը՝ գրիր տետրում։ Վարժություն 4. Ծաղիկ բառով կազմիր բարդ բառեր։ Օրինակ՝ ծաղկառատ։ Արևածաղիկ, ձնցաղիկ։ Ծաղկաթերթիկ։ Վարժություն 5։ Վանդակներում ཐակնված են ընտանի կենթանիներ։ Խաչբառը գծիր տետրում եւ լրացրու։ Ձի, այդ, կատու, շուն։ Մի բաց նամակ ամենքին Հովանես Թումանյան։ Դաշտ ու անտառ՝ գյուղի ճամփան ծածկվել են մի քիչ ձյունով։ Ել չի ճարվում ուտելու բան ով է տեսել էս տեսաքսով ոչ մի ծորեն ոչ մի հատիկ խնդրում ենք ձեզ բարի մարդիկ աստծո սիրուն մի կտոր հաց կտորվեցինք մեռանք սոված շուտովկա կան օրեր գառնան մենք ձեզ համար կերք ենք զվարդ ու փոխարեն ձեր լավության ձեր պարտեզը այգին ու արդ կմաքրենք մենք թրթուրներից ճիճուներից ու ворթերից Միայն հիմա մի կտոր հաց կոտորվեցինք, մեռանք սոված։ Մի խումբ ծտերի անունից՝ Ծիտիկ Ճնջողյան։ Հարցեր. Ճնջողուկներն ինչու են դիմում մարդկանց։ Ինչի մասին են նամակ գրել նրանք։ Իսկ դու օգնում ես թրջուններին։ Ինչպե՞ս։ Բարձյություն 1. Պատասխանիր Ծիտիկ Ճնջողյանի նամակին։ Վերջում գրիր քո հասցեն։ Բարձյություն 2. Ջուր բառով եւ ներքևի բառաշարքով Կազմիր բարդ բառեր եւ գրիր տետրում։ Ջրցագիկ, ջրհոր, ժր ջրահարս, ջրանցկ, ջրաման, ջրաշուն։ Առած։ Լավություն արա ջուրը գցիր, ձուկը չի մանա, աստված կիմանա։ Վարժություն 3։ Բնագրից ընտրիր 4 տառանի 3 բառ։ Դարձրու խառնագիր, առաջարկիր անկերոջդ։ Օրինակ՝ դաշտ, գյուղ, վարժություն 4։ Գրիր մի քանի <th>թրջունի անուն։ Նախորդ դասերում արդեն ունեինք թրջունների անուններ, կարող են գրել. ճնճղուկ, արծիվ, араգիլ, կակավ։ Վարժություն 5։ Օգտվելով ցյունակներից կազմիր բառեր։ Ինչով են տարբերվում այդ ցյունակները։ Առաջին ցյունակում ածանցներ են դրված, երկրորդ ցյունակում արմատներ կարող ենք կազմել հետևյալ բառերը. դժբախտ, անսիրտ, դիավոր։ Որսորդ Վինի թուխը։ Ալեքսանդր Միլն։ Ձմեռային հիանալի օրեր։ Վինի թուխը քայլում էր դանդաղ, աշադրությամբ ոդքերի տակ նայելով։ «Հեյ, թուխ» կանչեց դնչիկը։ «Ողջույն, թուխ, այդ ինչ ես անում»։ Հետապնդում է մեկին, խորրթավոր ձայնով պատասխանեց թուխը։ Այստեղ նա էր։ Նամատնացույց արեց ու ուղիղ իր ոդքերի արջև։ Ինչ էս տեսնում։ ր ասաց դնչիկը, թաթերի հետքեր։ Թուխ, դու կարծում ես, որ սա Սարսափելի Բոբոն է, կարող է պատահել, ասաց թուխը։ Եվ նա առաջ քայլեց, իսկ դնչիկը վազեց նրա հետևից։ Հարցեր։ Ինչ էր անում Վինի թուխը։ Ինչու վախեցավ դնչիկը։ Ինչ ես կարծում, ում հետ կերնային ձյան վրա։ Ուղագրական բառն է ողջույն։ Լսում ենք չ, գրում ենք ջ։ Վարժություն 1։ Պարզի՛ր թե ո՞րը ո՞րի հետքն է։ Պատասխանները գրի՛ր դետրում։ Օրինակ՝ ագրավ 3։ Վինիթուղի հետքերը առաջինն են։ Մեքենայի հետքերը երկրորդը, ագրավի հետքերը երրորդը, տղայի հետքերը չորրորդը, դնչիկի հետքերը հինգերորդը։ Իսկ 6-րդը դահուկաոր տղայի հետ կերն են։ Վարժություն 2։ Վինիթուխի հանելուկը։ Կամի թրջուն իմաստուն, ጊշերով է նա թրջում, իսկ ցերեկը մտնում խոն։ Պատասխանը փնտրիր նկարում։ Պատասխանը բու։ Վարժություն 3։ Վինիթուխի առաջադրանքը։ Արտագրիր բառասյուները որտարերով են դրանք իրարից տարբերվում այդ տառերով կազմಿರಿ 2-4 տառանի բառ։ Սուր, սար, շեղ, նեղ։ Առաջին ցյունակի բառերը իրարից տարբերվում են ու եւ ա տառերով։ Կարող ենք կազմել աշուն բառը։ Երկրորդ ցյունակի բառերը իրարից տարբերվում են շ եւ ն տառերով։ Կարող ենք կազմել շուկա, նկար բառերը։ հետքերը պատտվում էին փոքրիկ ծուրակի շուրջը նայ իր հանկարծ շշուկով գොරաց թուխը եւ մատնացույց արեց ջյունը նոր հետքեր են հայտնվել երկրորդ գազանը թուխ ճղճղազդն չիկը դու կարծում ես թե դա էլ է բոբո -բո? չէ ասաց թուխը այս հետքերը տարբերվում են այստեղով անցել է մի բոբո եւ մի ասենք բեբո կամ էլ հակարակը մի բեբո եւ մի բոբո եւ նրանք քայլեցին առաջ մի րոպե հանկարծ թաթը տնկելով ասաց թուխը Նա նստեց ու մտքի մեջ ընկավ. խոր, խոր։ Հետո թաթը դրեց հետքի վրա։ Ա Այո, ասաց նա՝ հիմա ամեն ինչ հասկացա։ Սկզբում ես մենակ պատտվել եմ այս բուրակի շուրջը։ Հետո ինձ մոտեցել էս դու։ Մենք սկսել ենք երկուսով պատտվել։ Այսինքն, մենք տեսել ենք մեր սեփական ինչպես լսում ենք, այնպես գրում ենք։ Հարցեր։ Հետքերն ինչու էին շատանում։ Վինի թողնին չիմացավ, որ հետքերն իրենցն են։ Վարժություն 1. Հանելուկ։ Ձունը եկավ, դու գնացիր, նա մնաց։ Վարժություն 2. Աճուձախ։ Ահա տառեր, ահա բառեր։ Գտիր, թե որ տառը, որ բառի աչից կամ ձախից ավելացնելով կստացվի նոր բառ

Եթե այո, կարթա վինի թուխի մասին պատմող գիրքը։ Վարժություն 4։ Լրացրու բաց թողնված տառերը։ Թուխ, թուտ, օր, միասին, հետք։ Վարժություն 5։ Ինչ գොරաց վինի թուխը շշուկով։ Բնագրից կարթա այդ տողերը՝ վինի թուխի пես։ Անահիտ նո շնիկը։ Սուրեն Վարդանյան։ Գիշերը դյուն տեղած եւ երբ երեխաներն առավոտյան բակի չան նրանց ուրախությունը ճապ չկար։ Իրар ձայնելով սկսեցին ծնագնդի խաղալ, ձնե մարդ պատրաստել։ Երեխաների հետ ուրախանում ու թռչկոտում էր մի փոքրիկ շնիկ։ Երեքoyan երբ գնում էին տուն, Անահիտը տեսավ որ շնիկը մնալու է դրսում։ Մայրիկ տուն մտնելով ասաց Անահիտը. Գիտես, ակում ինչ պատահեց։ Քիչ էր մնում ըկնեի։ Լավ է շնիկն ինձ պահեց։ Իսկապես ժպտաց Մայրիկը։ Իսկապես Մայրիկ, հիմա էլ դրսում ցուրտ է, շնիկը կմրսի չէ, դու քնի ին ばրի աղջիկ։ Արավոժան երբ անահիտն արտնացավ կարծես Երազում լիներ։ Միջանցքում շնիկներ քնած, իսկ Մայրիկն ավելի պայծառ էր ժպտում։ Հարցեր։ Ինչ էին անում երեխաները։ Ինչու էին նրանք ուրախ։ Ինչ պատմեց Անահիտա շնիկի մասին։ Ինչ էր Ինչու էր Մայրիկը ճպտում։ Դու համաձայն ես Մայրիկի հետ։ Անահիտը բարի էր։ Վարժություն 1. Նկարելուկներ։ Տետրում կող քողքի գրիր նկարներում պատկերված առարկաների անունները։ Տես թե ինչ ստացվեց։ Հացաման, սեղանատամ, դեղատուն, աշխանավ։ Ուղագրական բառը՝ միջանցք ինչպես լսում ենք, այնպես գրում ենք։ Վարժություն 2։ Խառնագիր։ Վերականգնիր։ Ձուն, աղջիկ, տուն, ծուրտ, նշիկ։ Մնագրում կարդա այն նախադասությունները, որոնցում դրանք կան։ Շնիկ։ Վարժություն 3։ Ձնաբուկ բառը բարդ կազմվածք է։ Զնաբուկ բարձ բարը կազմված է ձուն եւ բուկ པարզ բարերից արմատներից։ Բնագրից ընտրիր այդպիսի բարեր եւ գտիր դրանց բաղադրիչները։ Ձն եւ մարդ, ձուն եւ մարդ։ Միջանցք, մեջ եւ անցնել։ Ծաղիկները։ Հովանես Թումանյան։ Որ գնացին ծաղիկները։ Սուս քնած են հողի տակ։ Տակ ծածկված ողջ ծմերը։ Ձյուն ծածկոցով սպիտակ։ Կգա գառնան արևնելի յետ, իջ շողերով կընթանի։ Ամրաս աստիկ ծրտերի հետ ձյուն ծածկոցը կտանի։ Ձմրան աստիկ ծրտերի հետ ձյուն ծածկոցը կտանի։ Ելեք կասի իմ մանուկներ, ու հենց նրանք իմանան՝ դուրս կհանեն գլխիկները, աչիկները կբանան։ Հարցեր։ Պատմիր, ուր գնացին ծաղիկները։ Ինչու՞ տյան շերտիտակ բույսերը չեն սարճում։ Գտիր եւ կարդա այդ մասին Հեղինակի Հովանես Թումանյանի խոսքերը։ Վարժություն 1։ Մտածիր, ո՞րն է գarnan, ամենահամարձակ, ամենահամեստ, ամենագեղեցիկ ծաղիկը։ Վարժություն 2։ Պատկերացրու այս ծաղիկներին հravirում ես ծաղկահանդեսի, ում ինչպես կդիմես, որ խնդրանքդ չմերժեն վարժություն 3 ասա մեկ բառով համ չունեցող անհամ հոտ չունեցող անհոտ գին չունեցող անգին գույն չունեցող անգույն ինչը կարող է լինել այդписին անհամ ուտելիք անհոտ ծաղիկ անգին գոհար անգույն անգույն ապակի վարժություն 4 Այնպես կարդա բանաստեղծության առաջին քառատողը, որ ծաղիկները ճարտնանան։ Վարժություն 5։ Օրինի մի երկխոսություն աչիկները ծածած ծաղիկերի եւ gartնան արևի միջև։ Վարժություն 6։ Այնպես կարդա բանաստեղծության վերջին քառատողը, որ ծաղիկներն արտնանան։ Անփոփի չարձեր եւ առաջադրանքներ։ Այս բաժնի նյութերն ընterցելիս, ի՞նչ դրամատություն առաջացավ քո մեջ։ Ինչու։ Որիշ ի՞նչ վերնագիր կարող ես դնել այս բաժնին։ Կարող ես հորինել հանելուկներ, զմրան, զմերային բնույթյան, ձան եւ փաթիլի մասին։ Զմրաննի՞չ գեղեցիկ տոն ենք նշում։ Փորձիր հորինել հանելուկ՝ βοտանավոր կամ հեքիաթ, նվիրված այդ տոնին։ Ի՞նչ կընտրես՝ զմեր-պապիկից, գրիռ նամակ։ Համեմատիր Գեգամ Սարյանի «Փափուկ ձուն» եւ Հովանես Թումանյանի «Ծաղիկները բանաստեղծությունները»։ Որոնք են նմանությունները եւ տարբերությունները։ Ձմեռող ի՞նչ թրչուններ գիտես։ Դու օգնում ես նրանց։ Ինչպես։ Ձմռան ընկերներիդ հետ Բաքում ի՞նչ խաղեր ես խաղում։ Պատմիր ձմեռային ձեր զվարճությունների մասին։ Կենթանիները, թրչունները, ինչպե՞ս են հաղթահարում ձմռան ծարտաշունչ օրերը։ Եթե չգիտես, հարցրուแม่ ծերին։ Լրացրու բարերը։ Դու ստացար կարմիր սյունակում գրված բարի հատկանիշները ցույց տվող բարեր։ Գրիր դրանց հակառակ իմաստ دارտահայտող բարեր։ Փափուկ, մաքուր, անթիվ, սպիտակ, լածկան։ Փաթիլ։ Փափուկ փաթիլ, մաքուր փաթիլ, անթիվ փաթիլ, սպիտակ փաթիր, լածկան փաթիլ որին իր մի պատմություն նկարի շուրջ